Նոյեմբերյանի Սուրբ Սարգիս եկեղեցու հարակից տարածքում գտնվող 20-րդ դարասկզբին կառուցված Խարխուլայ շինությունը 4 տարի առաջ թեմակալ առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի նախաձեռնությամբ փոքրինչ բարեկարգվեց ու դարձավ տեղի շուրջ 110 երեխաների համար Պապոնց տուն սոցիալ-կրթական կենտրոն։ Այստեղ սկսեց գործել կավագործության, նկարչության, կարպետագործության, շախմատի, ազգային ու եկեղեցական երգի, անգլերենի խմբակներ։ Որոշ դասընթացներ կազմակերպվեցին նաև երեխաների ծնողների համար։ Կենտրոնում գործում է նաև Ռաֆի և Սիլվա Ջիկերյան Կիրակնորիա, ինչպես նաև Տիգրան և Վալանտինա Մանկասարյանների անվան դպրոցները։ Շենքային վատթար պայմանները, սակայն, մտահոգում էին Բագրատ Սրբազանին։ Անհրաժեշտություն կար կենտրոնը վերակառուցելու, որը կշարունակի գործել նոր ու հարմարավետ պայմաններում, ծառայելով նոյեմբերյանի և հարակից գյուղերի ավելի շատ ընտանիքների։ Մենք պետք է ունենանք լավագույն միջավայրը, լավագույն հնարավորությունները, բարձրագույն հնարավորությունները, եւ ոչ մի բանով տարբեր չպետք է լինի, ոչ թիկունքից, ոչ կենտրոնից եւ ոչ էլ այլ տեղից, եւ դեռ մի բան էլ ավելի պետք է լինի։ Եվ մեր նպատակն է, որ բոլոր հնարավոր տարբերակներով մենք հասնենք այդ գաղափարին եւ նաեւ փորձում ենք մեր ճանապարհով ցույց տալ, որ դա հնարավոր է։ Եվ հնարավորությունը մեզ համար, միշտ ասել եմ, մեր պակասությունները պետք է դառնան մեր հնարավորությունը, եւ սա այդ օրինակներից մեկն է։ Եվ մեր երեխաները սիրել են այս կենտրոնը, իրենք էլ անունը դրել են Պապոնց տուն, այսինքն հայրական տուն։ Մեկ ամսից արդեն կսկսվի սոցիալ-կրթական կենտրոնի նոր շինության կառուցման աշխատանքները։ Շնորհիվ Ցե Կվադրատ Ամպեգա Ասետ Մենեջմենթ Արմենիա ընկերության եւ Տավուշի թեմի միջև կնքված համաձայնագրի։ Կենտրոնն իր կորպորատիվ սոցիալական պատասխանատվության շրջանակներում 40,000 եվրո է նվիրաբերել հայ եկեղեցու Տավուշի թեմին ցերեկային խնամքի այս կենտրոնի կառուցման համար։ Նոր կենտրոնը տեղակայված է լինելու երկու հարկերում, որոնք միասին կկազմեն 615 քառակուսի մետր։ Ծրագրի շնորհիվ նոյեմբերյան քաղաքում ավելի քան 200 սոցիալապես խոցելի երեխաներն ու նրանց ընտանիքները հնարավորություն կունենան ստանալու կրթություն, պատշաճ խնամք և սոցիալական ծառայություններ, իրենց կրթական և ճանաչողական զարգացումը խթանելու, ինչպես նաև կյանքի որակը բարելավելու համար։ Եկեղեցու մաղոտ քնչեցնելուց համաձայնագիրը կնքելուց հետո Ցե Կվադրատ Ամպեգա Ասետ Մենեջմենթ Արմենիա ընկերության աշխատակիցները հարուստ քրականություն տրամադրեցին կենտրոնին, երեխաներին էլ վերնասկեսներ կազմակերպության անվանումով։ Հայաստանը պահպանում և զարգացնում է իր մշակույթը դժվար միջավայրում։ Հայերը նորարար են և կարողանում են աշխատանք ստեղծել նույնիսկ առանց դրսի աջակցության։ Ես դա հասկացել եմ վերջին 25 տարիներին պարբերաբար այցելելու ընթացքում։ Դժվար է պատկերացնել, թե որքան ծանր եղել իրավիճակ այստեղ։ Բավականին տպավորիչ է, թե ինչի է հասել Հայաստանը և ինչ ներուժ ունի այն։ Պայմանավորված աղքատությամբ ու սահմանային գոտի լինելու փաստը, Տավուշի բազմաթիվ ընտանիքներ քայքայվում են, հատկապես արտագնա աշխատանքի պատճառով։ Նման տարանջատումները բավականին ցավալի են, ինչպես երեխայի, այնպես էլ ընտանիքի համար։ Այսօր մենք բարձր ենք գնահատում հայոց եկեղեցու նվիրյալ աշխատանքը և հատկապես Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի ջանքերը ցերեկային խնամքի կենտրոնների կառուցման և գործարկման գործում։ Մենք հնարավորություն ունենք սկիզբ դնելու մի գործընթացի, և որ ամիսներ հետո այստեղ պետք կլինի գեղեցիկ միջավայր մեր երեխաների համար, որտեղ իրենք կսիրեն ստեղծարար լինել, որտեղ իրենք կձևավորեն իրենց տաղանդները բոլոր, կդրսևորեն իրենց բոլոր տաղանդները, և ընդհանրապես կսիրեն հայրենիքը, հային, մարդ լինելը։ Սա այն թեման է, որը ամենակիչ պոպուլարն է, այսինքն շատ քչերն են այսպիսի նախաձեռնությունների մեջ ներդրումներ անում, բայց շատ լավ է, որ այսպիսի ներդրումներ կան, և շնորհակալ ենք մեր գործընկերներին մասնակցության համար մեր երկրի զարգացմանը և բարգավաճմանը։ Բաքում երեխաները հնչեցրին Բագրատ Սրբազանի հեղինակած Տավուշի թեմի հիմնը, հայրենասիրական երգն ու պարն էլ ամփոփեց հիշարժան այսօրը։ Բագրատ Սրբազանի խոսքով շենքի շինարարական աշխատանքները կտևեն 1 տարի, և Պապոնց տուն սոցիալ-կրթական նոր կենտրոնը արդեն լուսավոր ու հարմարավետ պայմաններով իր դռները կբացի նոյեմբերյանի ու հարակից համայնքների երեխաների առջև։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, երկիրն այսօր Տավուշ։